Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրահներում, սկսած 29,900 դրամից։ 10,000-ից ավել յուրաքանչյուր 5,000 տոննա խաղողի մթերման համար։ Հիմա այս տարի մթերման, ինչքան եք մթերում ընդհանրապես։ Մոտ անցած տարի 15,000 տոննա մթեր ենք խաղացել։ Այս տարի նույնպես պլանավորում ենք մոտ 2 միլիարդի մթեր կազմակերպել, մենակ պետք է խաղողի մասը։ Տարեկան մոտ մի 600 միլիոնի կարգել պահածոների համար են բանալում մթերման համար։ Ինչ արտահայտված է չեն պահածոներից, ուրեմն արտադրում են կոմպոտներ, հյութեր, բանջարեղենային պահածոներ, մուրաբաներ, բավականին մեծ տեսականի ունեն։ Շատ ինչքան աշխատող կա գործարան։ Այստեղ Իջևանում 160-ը և Արմավիրի մարզում մոտ 100-ը ընդեղ և Երևանի վարչականը 50-ը Երևան։ Մոտ 360 մարդ աշխատում է սեզոնային ծառայությունը։ Մշտական 3 տարվա մեջ 1 միլիարդի կարգի գումար շինարարության վրա։ Սրանք իտալական գծեր են։ Փորձում ենք, քննում ենք այլ շուկաներ, մասնակցում ենք միջազգային ցուցահանդեսների, պետության շնորհիվ նաև այդ հնարավորությունները հաջողված մեզ, որ հիմնադրամներ մեծ աշխատանք է կատարում այդ ուղղությամբ, արդեն քանի տարի մենք օգտվում ենք հիմնադրամի ձեռած հնարավորությունից։ Ստեղ մեր հուշերի կոնցերտ թողելով հենց ավանդույթ ունենք։ Այս տակառը պատրաստել ենք, որ դուք ստորագրեք, 1975 թվականի դինի այս տակառի մեջ, կուզենային ստորագրեք։ Կոնյակի սպիրտ եք թողում ստեղում։ Սպիտակ գինի, սպիտակ հավոս տանում ենք սպիտակ գինի, սպիտակ գինի թողում ենք, ստանում ենք կոնյակի սպիրտ։ Սա ամենթա տենտ է։ Հա, սկզբից միակ գինի թողում ենք, ստանում ենք 30 գրադուս, հետո արդեն կրկնակի թողում ենք։ Մրգային օգիներ ենք ստեղ։ Կան մտնում ես մարդիկ։ Հա, եթե ես եմ ասում եմ, շատ արդյունք մարդով, տորում ընտանդել է, տեղով մրցանում, եթե ես եմ։